Սեպտեմբերի 1-ին Վաղնի թաղամասում սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարության եւ Հովնանյան International ընկերության աջակցությամբ տեղի ունեցել սիրողական հեծանվային սպորտի առաջին Երևանյան գավաթ-բաց մրցաշարը։ Մրցաշարի գաղափարը Հայաստանի սիրողական հեծանվային սպորտի եւ հեծանվային զբոսաշրջության ֆեդերացիայինն է, որի ներկայացուցիչները նշում են, որ սրանով նպատակ ունեն խթանել Հայաստանում հեծանվային սպորտի սիրողական մակարդակի զարգացումը, համախմբելով հեծանվային սպորտի սիրահարներին։ Հայաստանի սպորտի նախարարությունում էլ իրենց հերթին նշում են, որ ամեն ինչ անելու են սիրողական մակարդակի մարզաձևերի մասնակիցներին հնարավորություն ընձեռելու իրենց հմտությունները ցուցաբերելու համար։ Նմանատիպ միջոցառումներով մենք աջակցելու ենք այդ մարզաձևերի տարածմանը եւ ինչու՞մն է խնդիրը։ Այո, մենք ունենք բարձագույն նվաճումների վարչություն եւ ունենք մասսայական սպորտը տարածելու վարչություններ, ես ինչքան մեկը մյուսին նպաստելու եմ։ Այսօր մասնակցում են շուրջ 70 հոգի եւ ի զարմանս ինձ եւ ուրախություն ինձ աղջիկների մրցուղի արդեն այսօր հաստատվեց մրցաշար, այսինքն շուրջ 60 հոգի տղաներ եւ շուրջ 10 հոգի աղջիկներ, գլխավոր, այո, գլխավոր մրցանակը դա Երևանյան գավաթն է, փոխանցի գավաթը, ապա ոսկե, արծաթե եւ բրոնզե մեդալները առաջին երյակի։ Կանդիպենք առաջին լրատվականի հիմնական թողարկումից հետո առաջ։